Գնա ու այլևս չգաս իմ տուն։ Դու ինձ պիտի լսես։ Ինչ գնով Էլենի պիտի լսես։ Իսկ եթե չեմ ուզում, կլինի ինձ հանգիստ թողնեք։ Կլինի մոռանաք իմ մասին, եթե խնդիրներ ունեք իրար հետ պարզեք, ինձնից ինչ եք ուզում։ Մոռանալ։ Էդ այդքան էլ հեշտ չի, հասկացի Արևիկ։ Քեզ թվում է կվախենամ։ Քեզ թվում է կգաս կմտնես տունս ինձ կսպառնաս ու ես կվախենամ։ Չէ, ես էլ առաջվանը չեմ։ Կյանքը ինձ շատ բան է սովորեցրել։ Այսքան խոսելու փոխարեն կարելի էր ուղղակի ինձ լսել։ Չեմ ուզում։ Չեմ ուզում քեզ լսեմ, գնա։ Արև։ Ոնց ես քեվ ուր էր ինչ է եղել ոտքը ոնց է քեվ Եվ ինչ էր քեզ եղել։ Եկել եմ խոսել։ Ոտքդ։ Լավ է։ Չես կարողանում քայլել։ Դու լավ ես։ Ես մտածում եմ։ Բերել։ Ինչ ես դից խոսում։ Ոնց։ Այսինքն Գև ես Գև լավ չես գնի քեզ Գև Աննա ուր էիր վազում։ Ուզում էի գնալ։ Ուր էիր գնալու։ Աննա ինչ ես այդպիսի բաներ անում։ Ախր ասել էի, չէ՞ որ հնարավոր ամեն ինչ կանեմ։ Ես սպասում էի բոլոր երեխաները քնեին նոր գնայի։ Ուր էիր գնալու ախր։ Ոնց էիր գտնելու Արմանին։ Չգիտեմ։
Գերվա տեսքում քեզ։ Չէ, արդեն լավ եմ։ Չես վեր կացել։ Դու պիտի պարկես, դու պիտի անընդհատ պարկես։ Ինչի։ Անհանգստանում ես։ Իհարկե անհանգստանում եմ, չգիտես որ անհանգստանում եմ։ Դե լավ։ Ուրեմն ամեն ինչ կորած չի։ Երկար եմ սպասելու Արևիկ։ Ինչ անում Վիլեն այստեղ։ Ինչ անում Վիլենը քո տանը։ Այդ քեզ հանդիպում։ Ես ինչ դերասանություն ես անում։ Երբ ես սովորես ինձ լավ խաղալ։ Լավ, Արևիկ, մի խաղում իրար։ Դու ինչ ունես Գևորգի մոտ արդարանան։ Աստորեն Դիանան ճիշտ էր ասում։ 5 րոպե առաջ մտքով չէր ասնի, որ կարաս ինձ խաբես։ Եկել եմ 2 արստայի, բայց արդեն ամեն ինչ պարզակարիք չկա։ Կև։ Կև ինձ լսի։ Ոչ մի բան չեմ ուզում լսեմ։ Դու ամեն ինչ սխալ հասկացար։ Ոնց որ Վահագեն ստանը։ Ինչ։ Այսքան տարի հետո դու ինձ սենց բան ես ասում։ Բա ինչ ասեմ։ Երկրորդ անգամ։ Դու արդեն երկրորդ անգամ ես իմ մեջ ամեն ինչ սպանում։ Ինչի համար։ Կև հանգստացի։ Ինձ լսի, ես քեզ ամեն ինչ կբացատրեմ։ Մենակ թե լսի, խնդրում եմ։ Արևիկ, չեմ հասկանում ինչ ես արդարանում։ Իսկ կլինի դու ձայնդ կտրես ու գնաս։ Կև ինձ նայիմ։ Նայեմ, որ ինչ ասես։ Ինչ ունես ինձ ասելու։ Ես ինչ որ դու մտածում ես։ Ես չեմ մտածում, ես տեսնում եմ։ Եթե ինձ պատմած լինեին, կարող եմ մտածել, հիմա տենում եմ։ Կև ես ու Վիլենը ոչ մի կապ չունենք։ Սուս մնա։ Ինքը եկել էր։ Դու ես չքած ունեմ ինչի համար է Վիլենը եկել։ Հարցը գիտես ինչու՞մ է։ Նրանում չի թե ուր են ինձ տարե։ Նրանում չի թե ով էր ինձ տարե պահե։ Սրան տարե սենյակում ես պահե, դուրս ես եկել կոկորդիլոսի արցունքներ ես թափում։ Ու չեմ հասկանում, ես եմ հիմա եղել, թե դու ես լավ խաբել։ Կև խնդրում եմ, լսի ինձ, խնդրում եմ։ Լավ մնացեք։ Լավ մնացեք։ Ձեզ հաջողություն։ Կև մի գնա, խնդրում եմ, Կև սպասի, Կև։ Խնդրում եմ, Կև։ Խնդրում եմ, Կև։ Կև։ Արևիկ, Գնաս տեղից։ պետք չէ նրա մոտ արդարանալ։ Ինքով։ Դու չես հասկանում, որ ես զզվում եմ քեզնից։ Դու չես հասկանում, որ ես քեզ չեմ ուզում տեսնել, գնաս տեղից։ Տես, ինչքան բան ես պատրաստ իր համար։ Իսկ ինքը քեզ նեղացրեց։ Երիքա դուրս տաս։ Ինչ ես խոսում։ Դու ինչ ես հասկանում, դու ինչ գիտես մեր մասին։ Եթե ինքը քեզ վստահ էր, քեզ սիրեր, կմնար ու կլսեր։ Ստացվում է, որ ինձ ավելի շատ հավատաց, քան քեզ։ Ինչ տեսա։ Ընդամենը որ դուրս եմ գալիս սենյակից ու արդեն ինչ-որ ենթադրություններ անում։ Ինչ վատ է չէ, որ սիրած մարդը քեզ չի հավատում։ Դու անասուն ես։ Գիտես ինչ, պատմությունը կրկնվում է։ Ոնց որ 5 տարի առաջ
քեզ չհավատաց Գևը, տենց էլ հիմա։ Էդ ինչ-որ բան քեզ պիտի ասեր։ Եթե ես լինեի նրա փոխարեն, ես էլ չէի հավատա։ Այդքան ցածր ես գնահատում քեզ։ Ես չեմ հասկանում, դու ինչի ես եկել։ Ինչ ես ուզում ինձնից։ Ոչ մի բան։ Ես ընդհանրապես ուզում եմ որ խոսենք։ Ես քեզ չեմ ուզում լսեմ։ Ես քեզ չեմ ուզում տեսնեմ։ Դու չես հասկանում, որ ես զզվում եմ քեզնից։ Եթե ուզում ես գնա, հանգստացի։ Ես քեզ այս վիճակում չեմ թողնի։ Գոհ ես։ Հասար ուզածիդ։ Մասամ։ Ականք։ Երբ ես այսքան վատ բառեր սովորեմ, մի րոպեում ինչքան վատ բառ ասացիր։ Չէ, դու առաջ սենց բառը չգիտեմ։ Եվ կասես ես ինչ հաշիվ, այս ինչ է կատարվում։ Վիլենը, Արևիկը։ Ապեր կխոսաս։ Չեմ խոսա, քշի ուղակի։ Լավ էլի, ավտոյը ինչ ես անում, Գև, հանգիստ մի քիչ էլի։ Ոնց որ մեռածել է։ Եվ այնա ինչ ես մտածում, Հավատս չի գալիս։ Ոչ հավատս չի գալիս։ Իմ Արևիկա, իմ Արևիկա։ Փաստորեն Արևիկն ու Վիլենը միասին են, էլի։ Մի խոսա։ Հավատս չի գալի։ Մտածում է իմ արևը կատարել է, մտածում է ուրիշների նման չի, կանգնել է Վիլենի մոտ նայում էր աչքերիս ու սուտ էր խոսում։ Թող կանգներ ուղղակի ճիշտ ասել, բայց չխաբեր։ Քշի։ Քշի։ Չխոսես, ոչ մի բան չհարցնես։ Խնդրում եմ արի մի հատ գնանք մեր սենյակ, արի։ Չէ, մի հատ մամայի մոտ գնամ նոր։ Այս վիճակով դու պատկերացնում ես խեղճ կնոջ վիճակը, որ քեզ այս վիճակում տեսնի։ Շուտ արի գնանք մեր սենյակ։ Ոնց ես Եվ։ Մարդուերս չեմ ուզում տնեմ։ Ախպեր արի, եթանք մեր տուն էլի։ Ես հաստատ չեմ խանգարի քեզ, կուզես տունել չեմ գա, մենակ կմնաս։ Կանց ես իմ սենյակում եք արամ փակվում։ Ինչ ասեմ ապեր, չգիտեմ ինչ ասեմ։ Արևից ես էլ չէի սպասում Եվ, բայց երևի լսեիր իրան, խոսայիր հետը։ Չի համար, որ էլի խաբեր։ Ինչ ես անելու։ Չգիտեմ չեմ հասկանում։ Ոչ մի բան չգիտեմ։ Նավարի, հիմա քեզ տուն տանեմ, մի քիչ պարկ ես, որ շատ ես ոտիդ նագրուս կա տվել։ Չէ, պետք չի ես կհասնեմ, դու գնա քո գործերը լավ։ Իմ գործը դու ես Եվ։ Ես քեզանից շատ շնորհակալ եմ։ Գիտեմ ինչքան եմ քեզ քո կյանքից կտրում, ես կգնամ նորմալ։ Մյուս անգամ էլ այդպես բաներ չասես Եվ։ Ես գաստում ապրես, չէ ես ինքս։ Գոնե հիմա կասես ինչ ա եղել, արդեն սիրտս կանգնում ա։ Վիլեններ եկել մեր տուն։ Ինչ էր ուզում։ Չգիտեմ, չթողեցի որ ասի։ Ես քո փոխարեն լինեմ, կգնամ ոստիկանություն ու ամեն ինչ կպատմեմ։ Գիտես չեմ պատմել։ Ամեն ինչ էլ պատմել եմ, բայց ով է ինձ հավատում։ Ես ապացույց չունեմ ու ինձ ոչ մեկ չի հավատում։ Վերջի հույսս է թեռախոսնել։ Գիտես որ է թեռախոսնել ա տարել։ Բա, մեր տուն ա եկել, մամայի հետ ա խոսել, պատկերացնում ես։ Ինձ թվում ա որ հենց իրա գնալուց հետո է մաման վատացել։ Ահա որ։ Դու դրա հավարը չգիտես։
Ինչ ա եղել։ Եկավ մեր տուն։ Ինչ որ բաներ ուզում ասել, ես էլ չթողեցի որ խոսի, անդադ ասում էի որ դուրս գնա, որ չեմ ուզում իրան լսեմ։ Այդ պահին դուրը ծեծեցին, դրսից Գևի ձայնը լսեցի, վազելով դուրս եկա, բացեմ, տեսնեմ Գևը կանգնած է։ Չհասկացա ամեն ինչ ոնց կատարվեց, աչքերիս չէի հավատում, որ Գևին ողջ առողջ տեսնում եմ։ Մոտեցա Գևին ու մոռացա ասեմ, որ Վիլենը մեր տանն է, խոսում էի Գևի հետ, այդ պահին Վիլենը դուրս եկավ։ Պարզ է։ Վիլենին տեսել է ու արդեն պարզ է ինչ ա մտածել։ Հենց էդ էլ մտածել է։ Ես ասացի, որ կբացատրեմ, ես ասացի, արի խոսենք, ես քեզ ամեն ինչ կբացատրեմ, ոչ մի բառ չլսեց Սեդա։ Որովհետև առաջին տպավորության տակ ա եղել, եկել ա տեսել ա ու չի հասկացել ինչ ա կատարվում։ Հիմա Դիանան էլ մի երկու բան լավ ասել ա իր կասկածների մասին, պիտի տենց ռեակցիա տար։ Ինքը ինձ երկրորդ անգամ չհավատաց։ Ինքը ինձ երկրորդ անգամ չլսեց։ Ինքը ինձ նույնիսկ հնարավորություն չտվեց մի բառ խոսելու։ Հանգստացի, ժամանակի հետ ամեն ինչ կընկնի իր տեղը, կխոսեք, կհասկանա։ Դե պարզ ա, որ այդ ժամանակ տեսածի ու լսածի ազդեցության տակ ա եղել։ Լավ, հավաքում ես քեզ։ Մամատ անընդհատ քո անունն ա տալիս, ինձ էլ չի հավատում, որ քեզ ազատ են արձակել։ Հիմա մի հատ հավաքի քեզ գնում ենք մոտը։ Խնդրում եմ, հիմա մոռացի այդ ամեն ինչի մասին։ Չհասցրեցի, հասկանում ես, ես ուղղակի իրան չհասցրեցի ասեմ, որ Վիլենը մեր տանն է, ես եմ մեղավոր, ես եմ մեղավոր։ Գևորգ, ուր էիր գնացել, ինչու այսքան ուշացար։ Ոչ մի տեղ, կարևորը տանն է, մեր քան Էրիկը։ Բայց Գևորգ, Ման ոչ մեծ գլի մենակ նստեմ հանգիստի համար։ Գլի չխոսակի մետ։ չեմ հասկանում, ինչի ես այսքան ագրեսիվ։ Ուր էիր գնացել, ում հետ էիր խոսում, ինչ էր եղել։ Ոչ մի տեղ չեմ գնացել, ոչ մի կետ չեմ խոսացել, ոչ մի կետ չեմ տեսել։ Գևորգ, Վերջ։ Չի եղել, ոչ մի բան չի եղել, ինչ եղել է արդեն ավարտվել է, որ չեմ ուզում լսեմ այդ խոսակցությունները, ու քնիչին էլ չտերամ տանը։ Գևորգ, բայց Աստված իմ երբ ես մղձավանջ աղարտվելու։ Անիլիա ցավը։ Հագնալով ցավը շատանում է։ Ուզում ես գնամ բժիշկ կանչեմ։ Չէ, պետք չի կցավակ անցնի։ Իսկ որ չանցնի, ախր չես կարողանում քայլես։ Ընկերանին որտեղ է։ Միջանցքում ասեց հեսա կգա։ Ես պետք է իմանամ, ինքը խոսեց Արմանի հետ։ Աննա, ոնց ես։ Լավ է։ Բժշկին ասել եմ, որ գա նայ։ Բայց պետք չէր, կանցնի։ Աննա ջան, հենց այնպես չի անցնում, պիտի բուժի, որ անցնի։ Արմանի հետ խոսել եք։ Այս դրա համար էլ եկել եմ։ Պայմանավորվել ենք, որ կզանգենք ու Արմանի հետ կխոսենք։ Արմանը լավ է, չի ջերմում։ Երբ կարող եմ խոսել Արմանի հետ։ Խոսես, երբ որ մեր ասածները անես։ Կլսես բժշկին, նա էլ կգա ու կզննի քեզ։ Ես կլսեմ ձեզ, կանեմ ամեն ինչ, մենակ թե աղբորս շուտ տեսնեմ։ Դիանա, որտեղ ես։ Ինչ ա եղել։ Ես չեմ նկատել, թե երբ ես մեր տնից գնացել։ Դուք վերջին շրջանում ընդհանրապես իմ գոյության մասին մոռացել եք։ Դիանա, այդպես չի։ Այդպես է։ Ոչ լսում եք իմ ասածները, ոչ բանի տեղ եք դնում։ Ուզում եմ, որ տուն գաս։ Կատակ եք անում։ Դիանա, խնդրում եմ տուն արի։ Դե Սոֆի, ես ձեզ չեմ հասկանում։ Ինձ թվում է դուք էլ ձեզ չեք հասկանում։ Գևորգ ահավոր վիճակում տուն եկավ։ Ինչ ա եղել։ Ահավոր նյարդային վիճակում տուն եկավ։ Բայց ոչինչ չի ասում։ Ում է հանդիպել, ինչ են խոսել։ Հաստատ գիտեմ, որ Վիլենի հետ է հանդիպել։ Բայց չի ասում, թե ինչի մասին են խոսել։ Միայն խնդրեց, որ այդ թեմայի շուրջ այլևս չխոսեմ։ Պարզ է։ Դիանա,
Ասես որ ոչ մեկին չի տեսել, բայց չեմ հասկանում։ Ահա որ նյարդային վիճակում էր։ Եղել է այն, ինչ ես ասում էի։ Եվը Արևիկի հետ հանդիպել։ Ես վստահ եմ, որ գնացել է Արևիկի տուն ու այնտեղ Վիլենին ա տեսել ու համոզվել է, որ ես ճիշտ էի ասում։ Իսկ դուք ասում եք, որ ես սխալվում էի։ Տիկին Սոֆի, ինչ դուք երբեք իմ ասածները չեք լսում։ Մամ ինձ ոչ մի բան պետք չի։ Գևորգ։ Մամ խնդրում եմ հերիք այս սենյակի դուռը բացես փակես։ Չեմ ուզում ոչ մի բան լսեմ։ Գևորգ, եթե դու իմ տեղում լինեիր, եթե զգայր իմ անհանգստությունը, դու կհասկանայիր, թե ես ինչ վիճակում եմ։ Մի անհանգստացի, ոչ մի անհանգստանալու պատճառ չունես, ամեն ինչ ավարտվել է։ Միջև չհամոզվեմ, որ ամեն ինչ ավարտվել է, միջև չհամոզվեմ, որ քեզ հետ էլ ոչ մի բան չի լինի, ես չեմ կարող հանգիստ լինել։ Ամեն ինչ ավարտվել է, ամեն ինչ կարգին է արդեն։ Ամեն ինչ կավարտվի, երբ բռնեն ու պատժեն մեղավորներին։ Անկայն անգամ խնդրում չխոսացել այդ թեմայով։ Ես չեմ կարող չխոսել այդ թեմայով, միջև չհամոզվեմ, որ ամեն ինչ ավարտվել է։ Մամ գնա, խնդրում եմ։ Գևորգ, չեմ գնա։ Կամ դու կգնաս, կամ ես կգնամ տնից։ Ձյաննա։ Բարի օր։ Լավ ես։ Շնորհակալ եմ։ Բա Գևից ինչ կա։ Գևը տանն է։ Լուրջ։ Ես ինչ լավ բան ասեցիր։ Ենթադրում եմ, որ Վիլենի հետ չես խոսել։ Դե հիմա արդեն էլ իմաստը չունի։ Այնա կարևորը Գևը արդեն տունն է։ Եթե Գևը տունն է, դա դեռ չի նշանակում, որ վտանգի մեջ չի։ Մենք չգիտենք Գևը մինչև հիմա որտեղ ա եղել, ոնց ա հասել տուն, ինքը ոչ մի բան չի պատմում։ Ոչ մի բանը չկա։ Ուղղակի դուք եք անիմաստ պանիկա սարքել։ Քեզ ձեռ ա տալիս, չէ՞ այս տարբերակը, որ գնաս ու հանգիստ ապրես։ Ձյաննա։ Անիմաստ այդ մարդը անունը տալիս եք։ Ես չեմ հավատում, որ Վիլենը այսքան տարիներ հետո կգա ու այս ձևով կփորձի վրեժխնդիր լինի։ Ես քեզանից ուրիշ պատասխան չէ, ակնկալում։ Լսի Ֆելիքս, ես երբեք չեմ սխալվում։ Ես վստահ եմ, որ սա Վիլենն ա կազմակերպել։ Իսկ Գևի լռելն իր պատճառներն ունի։ Ու ես բոլորին կապացուցեմ, որ չեմ սխալվում։ Այդքան տղաճա իմ երկայությունը։ Սա հասկանում ինչ ես գնում գալիս, քեզ հաճելի է իմ реакցիան։ Մայրդ է ինձ կանչել։ Դե իհարկե, ոնց կրաս հետ մնաս։ Դի չէ արդ օգտվես նորությունների իմանաս։ Ինչ ես ուզում գել։ Ինչ ես ինձ տենց ատում։ Ուզում եմ գնաս։ Ես կգնամ այն ժամանակ, երբ իմանամ, թե ինչ ես խոսել Արևիկի հետ։ Ես գիտեմ, որ գնացել ես Արևիկի տուն։ Ու գիտեմ, որ համոզվել ես, որ ես ճիշտ էի, դրա համար ես ինձ ագրեսիվ։ Ոչ մի տեղ չեմ գնացել, ոչ մի կերպ չեմ խոսել։ Կամ եթե գնացել եմ, քո ինչ գործ։ Ում եմ տեսել ինչ եմ խոսացել։ Ստում ես։ Ուղղակի չես ուզում խոստով անել, որ ես ճիշտ եմ։ Ֆելիքսին եմ տեսել գալուց։ Որտեղ ա գնա բեր։ Ինչ եղավ քեզ Գևին չի համար։ Ուզում ես ինձ օգնես գնա Ֆելոյին բեր։ Հա, բայց։ Ոչ մի բայց գնա բեր ինքն ինձ պետք է։ Գնա մի սպասի։ Անիմաստ։
Հուզվեցի։ Ափսոս։ Եվ ինչ ես ուզում այդ խոսել։ Ինք ինձ հիմա շատ ապեք։ Ուզում ես համարը ճշտեմ։ Համարը ես է կարում ճշտեմ։ Երևի ես քեզ էլ պետք չեմ, հա։ Չգիտեմ, մաման, քեզ կան չէ իրան հարցերը։ Ես հուսով եմ, որ դու խելքդ գլուխդ կհավաքես։ Ու կհասկանաս, որ այն մարդում դու այսքան ժամանակ պաշտպանում ես, քեզ ստորաբար ստել է։ Ու եթե պետք լինեմ զանգի։ Ինչից չես հավատում։ Իսկան բանից հետո, իսկան իմ տանջանքներից հետո դու ոնց ինձ չես հավատում։ Դու ոնց կարող ես մտածել, որ ես ովիլ եմ։ Ես գիտեի, որ գալու ես տուն ու այս վիճակում հայտնվես։ Չեմ կարողանում հանգստանալ, չեմ կարողանում մոռանամ, Գևի բառերը գլխիցս դուրս չի գալիս։ Ու ինչքան ես քեզ տանջելու։ Ես քեզ 1000 անգամ ասեցի, թող ժամանակ անցնի, ես գիտեմ, որ կխոսեք ու Գևը քեզ կհասկանա։ Սեդ։ Խնդրում եմ կզանգես Գևին, զանգի Գևին, ասա, որ ես իր հետ ուզում եմ խոսել, ասա, որ մենք պիտի հանդիպենք, ասա, որ ես իրան շատ կարևոր բան ունեմ ասելու, խնդրում եմ, աղաչում եմ, զանգի Գևին։ Ես էլ քեզ եմ խնդրում, հանգստացի, կզանգեմ։ Հիմա զանգի, հենց հիմա զանգի, ասա, որ ես ուզում եմ իր հետ խոսել, որ ես իրան կարևոր բան ունեմ ասելու, զանգի, խնդրում եմ։ Արև հանգստացի, խոստանում եմ։ Դու մենակ հանգստացի։ Կզանգի, կզանգի։ Հիմա ոնց է Գևորգի վիճակը։ Փակվել է սենյակում։ Ոչինչ չի խոսում, հարցերից չի պատասխանում, ոչինչ չի պատմում։ Ես ուզում եմ հետը խոսել, հիմա կարելի է։ Նախ ինձ հետ խոսիր, ես մի խնդրի առաջ եմ կանգնել և ուզում եմ, որ դու ինձ օգնես։ Ինչ խնդիր։ Ես գիտեմ ով է առևանգել Գևորգին, գիտեմ իմ ձեռքի գործն է ես։ Հա, Հայկ, ես եմ մեղավոր այն ամեն ինչի մեջ, ինչ կատարվեց տղայիս հետ։ Չհասկացա։ Ես երբեք չեմ խոսել դրա մասին և ընդհանրապես կարծում եմ, որ այդ թեմայի շուրջ առիթ չեմ ունենա խոսելու, բայց ստիպված էի նորից այդ ամենը վերհիշել։ Դու ինձ վախեցնում ես, Սոֆի։ Ես ինքս եմ վախեցած։ Բայց կարծում եմ, որ դու ինձ պետք է օգնես, որ ես հասկանամ ինչն է ճիշտ և ինչն է սխալ։ Ինչ պատմություն է, Սոֆի։ Տարիներ առաջ ես պարզեցի, որ Գուրգենը ինձ դավաճան։ Ես ինչ ես ասում, Սոֆի, դու Գուրգենը։ Ես երբեք չեմ պատմել այն վարվանների մասին, որ կատարվում էին իմ ընտանիքում։ Այդ պատմությունը շատ արագ կմոռացվեր, եթե ես չբարդացնեի։ Բայց ես այնքան վիրավորված էի, որ որոշեցի երկուսին էլ ցավ պատճառել։ Ուզում էի խոսել այդ կնոջ հետ։ Ուզում էի, որ բոլորը, հարևանները, ծանոթները, բոլորը իմանան, որ այդ կինը փորձում է ընտանիք քանդել։ Ես
ճանաչում եմ այդ կնոջը։ Շատ լավ։ Ես օգնել եմ նրան եւ աշխատանքի եմ տեղավորել հենց Գուրգենի մոտ։ Գնացի նրանց տուն։ Հարևանները բոլորը ապշած էին։ Խելագարի պես գոռում էին։ Այնպիսի բառեր էի օգտագործում, որ երբևիցե չեմ օգտագործել։ Վիրավորում էին նրան։ Հետո ես ինքս ինձանից ամաչում էի։ Բայց կանացի արժանապատվությունս այնքան վիրավորված էր, որ ես պարզապես չէի կարող ետ նահանջել։ Մի քանի օր հետո իմացա, որ այդ կինը ինքնասպան է եղել։ Հիշում ես այն ծրարը, որ բերեցին, ես խառնվեցի, շփոթվեցի, այդ ծրարի մեջ հենց այդ կնոջ նկարն էր։ Ինչ? Դու մտածում ես, որ ինչ-որ մեկը կա, որ վրեժ է լուծում այդ կնոջ համար։ Ես չեմ մտածում։ Ես համոզված եմ։ Բայց Մի քանի օր առաջ այդ կնոջ տղան եկավ մեր տուն։ ինչ? Եկավ մեր տուն եւ վիրավորում էր ինձ։ Ասաց, որ Գևորգը նրա մոտ է։ Ասաց, որ ինքն է առևանգել Գևորգին ու պահում է։ Եվ եթե ես ուզում եմ իմ տղային ողջ եւ առողջ տեսնել, ուրեմն պետք է անեմ այն, ինչ արեց իր մայրը։ Ինքնասպան լինի։ Սոֆի, ինչի դա ավելի շուտ չէիր պատմում ինձ։ Վախենում եմ։ Այդ տղան զգուշացրեց, որ եթե ես որևէ մեկին ասեմ, կվնասի տղայիս։ Այ քեզ բան։ Հիմա հասկանում ես, որ Դիլենն ու Արևիկը այս ամենի հետ ոչ մի կապ չունեն։ Հասկանում ես, թե ես ինչու խնդրեցի Գարիկին հետ վերցնել մեղադրանքը։ Պարզա։ Ես ուզում եմ խնդրել քեզ։ Օգնիր ինձ հասկանալ, թե որն է ճիշտ ու որն է սխալ։ Ես չգիտեմ ինչպես վարվել։ Խոսեմ Գևորգի հետ, բայց Գևորգը կարող է ինձ ճիշտ չհասկանալ։ Իսկ լռելն էլ ելք չի։ Ամեն վայրկյան այդ տղան կարող է նորից մեր տանը հայտնվել։ Ինչ անեմ։ Սոֆի, դու հիմա շատ ծանր վիճակի մեջ ես հայտնվել, ասել իմանաս։ Մի առաջարկ ունեմ, արի դեռ Գևորգին մի ասա դրա մասին։ Խնդրում եմ քեզ ինձ մի քանի օր դուր, որ կարողանամ հասկանալ, հետո ինչ ենք անելու։ Այս Ֆելիքսը չի։ Հա ինքն է։ Կանգնեք հաստեղ։